Առաջադրանք 617 թիվը վերածեք տասնորդական կոտորակի։ Տասնորդական կոտորակի վերածելու համար նախ հայտարարը դարձնում ենք 10-ի որևէ աստիճան։ Առաջին, երկրորդ և երրորդ թվերի համար շատ պարզ է։ Մինուս 1,2 տասնորդական, հայտարարները հենց այդպես էլ կան։ Մինուս 3,79 հազարերորդ է, նշանակում է պետք է ստորակետից հետո այնքան նիշ լինի, որքան որ մեկից հետո կա հայտարարում։ Եվ բնականաբար զրոն ավելացնում ենք ոչ թե աջից, այլ ավելացնում ենք թվից առաջ։ 42,800-րդական կրկին, 800-րդական։ Հիմա 4,4 քսաներորդ։ 4 ամբողջը ունենք, 4 քսաներորդից պետք է դարձնենք այնպիսի կոտորակ, որի հայտարարը լինի 10-ի որևէ աստիճան։ Հիմա, եթե մենք բազմապատկենք 5-ով, 5 հինգերորդով, կստանանք 4 անգամ 5, 20 անգամ 5, հավասար է 4,20 հարյուրերորդ։ Սա էլ հավասար է 4,2 տասնորդական, եթե կրճատենք։ Նույնը կանենք մնացած կոտորակների համար, այսինքն կոտորակային մասի հայտարարը, կոտորակային մասը կբազմապատկենք այնպիսի թվով, այնպիսի կոտորակով, որպիսի հայտարարը ստացվի 10-ի որերորդ աստիճան։ Օրինակ, այստեղ նախ 10-ը կբաժանենք 5-ին, կստացվի 2, նշանակում է կոտորակային մասը կբազմապատկենք 2 երկրորդով։ Մինուս 74, 2 անգամ 2 բաժանած 5 անգամ 2 հավասար է մինուս 74,4 տասներորդ։ Սա էլ հավասար է մինուս 74,4։ Մենք գիտենք, որ կոտորակի և համարիչը և հայտարարը միևնույն թվով բազմապատկելու ժամանակ կոտորակի արժեքը չի փոխվում։ Մնացածն արդեն ինքնուրույն կարող եք գրել։